Ինքնախաբեությունը հոգեբանության մեջ համարվում է ամենատարածված և ամենադժվար բացահայտվող պաշտպանական մեխանիզմներից մեկը։ Այն չի նմանվում սովորական ստին, որովհետև մենք ինքներս ենք հավատում մեր ստին։ Մեր ուղեղը ստեղծում է այնպիսի պատրանքներ, որոնք մեզ պաշտպանում են անհարմար ճշմարտություններից, բայց երկարաժամկետ վնասում են մեր կյանքը։ Ինչու ենք մենք խաբում ինքներս մեզ։ Առաջին՝ ցավից խուսափելու համար։ Ուղեղը չի սիրում ուժեղ բացասական զգացմունքներ՝ ամոթ, մեղք, վախ, տխրություն։ Եթե իրականությունը սպառնում է այդ զգացմունքները առաջացնել, ուղեղը ավտոմատ կերպով ստեղծում է ավելի հարմար տարբերակ։ Օրինակ, ես չեմ հաջողել, որովհետև ժամանակը քիչ էր, ոչ թե, որ ես չփորձեցի բավարար չափ։ Երկրորդ՝ ինքնագնահատականը պահպանելու համար։ Մենք բոլորս ունենք ես-ի պատկեր, որի մեջ մենք լավն ենք, խելացին, արժանի։ Երբ իրականությունը հակառակն է ասում, ինքնախաբեությունը միջամտում է։ Ես լավ մարդ եմ, պարզապես նրանք ինձ չեն հասկանում։ Երրորդ՝ վերահսկողության պատրանք պահպանելու համար։ Կյանքը շատ անորոշ է։ Ինքնախաբեությունը տալիս է պատրանք, որ մենք վերահսկում ենք ամեն ինչ։ Եթե ես շատ եմ ուզում, անպայման կստացվի, կամ ես միայնակ եմ, որովհետև ինքս եմ ընտրել։ Ամենատարածված ինքնախաբեությունները, օրինակներով։ Հետո կանեմ։ Դա հիմնական սուտն է։ Մենք մեզ ասում ենք, որ հետաձգում ենք, որովհետև դեռ ճիշտ պահը չի եկել, կամ ավելի լավ կանեմ, եթե սպասեմ։ Իրականում վախենում ենք ձախողումից, կամ ջանք գործադրելուց։ Ես լավ եմ, երբ ներսում ամեն ինչ վատ է։ Ամենավտանգավորն է դա։ Մենք ժպտում ենք, շարունակում ենք առօրյան, բայց ներսում դեպրեսիա կամ այրում է։ Այս սուտը թույլ չի տալիս օգնություն խնդրել։ Նա կփոխվի իմ համար։ Հարաբերություններում ամենահաճախակի սուտը։ Մենք տեսնում ենք կարմիր դրոշակները, բայց համոզում ենք մեզ, որ սերը կփոխի նրան։ Ես արժանի չեմ։ Այս մեկը խորն է, մանկությունից եկած վերքերից ծնված։ Մեզ թվում է, որ եթե մեզ սիրեն իրականում, կտեսնեն մեր թերությունները ու կհեռանան, ուստի ինքներս ենք հեռանում։ Կամ խզում ենք հարաբերությունները։ Ինչպես բացահայտել ինքնախաբեությունը։ Առաջին՝ ուշադրություն դարձրու հույզերիդ։ Երբ քեզ ասում ես լավ եմ, բայց մարմինդ լարված է, սիրտդ ծանր է, աչքերդ խոնավ, դա նշան է։ Երկրորդ՝ հարցրու, իսկ եթե հակառակն է ճիշտ։ Օրինակ, ես չեմ կարողանում, իսկ եթե կարողանում եմ, բայց վախենում եմ փորձել։ Երրորդ՝ գրիր օրագիր, առանց խնայելու։ Երբ գրում ես միայն քեզ համար, դժվար է շարունակել ստել։ Գրիր ամեն ինչ, առանց գնահատելու։ Չորրորդ՝ խոսիր վստահելի մարդու հետ։ Երբ բարձրաձայն ասում ես քո մտքերը, հաճախ ինքդ ես լսում, թե որքան անտրամաբանական են հնչում։ Ինչ է տալիս ճշմարտությանը նայելը։ Առաջին պահին ցավ, երկրորդ պահին վախ, բայց հետո ազատություն։ Երբ դադարում ես խաբել ինքդ քեզ, վերջապես սկսում ես փոխվել, սկսում ես խնդրել օգնություն, սկսում ես ռիսկի դիմել, սկսում ես սիրել քեզ իրականում, թերություններով հանդերձ։ Ինքնախաբեությունը նման է հին, ծանր բաճկոնի, մեզ տաքացնում է, բայց չի թողնում շարժվել։ Երբ հանում ես այն, սկզբում ցուրտ ես զգում, բայց հետո վերջապես կարողանում ես վազել։